Լեոնիչ, մի հատ հիվանդ ունեի, բոլոր կանխագուշակումներով 10 տարի առաջ պիտի մահացած լիներ, բայց մինչև հիմա ապրում է։ Ինչ ասեմ, Սմբատիս ջան, եթե հիվանդը ուզում է ապրի, բժշկությունը ըտե անզոր է։ Ես հետ ունեմ։ Կարաս ինձ օգնես բժիշկ։ Լսում եմ ձեզ։ Ինչ։ Երկու հիվանդություն եմ, առաջինը որ սեքսի մանյակ եմ։ Գնաց։ Առավոտը զարթնում եմ, մի հատ կնգաս հետ եմ ելնում։ Հետո մտնում եմ լիֆտ, մետ լիֆտյորշայի հետ եմ ելնում։ Հետո գնում եմ գործի գնալուց, մի հատ աղջիկ եմ բռնում, դրա հետ եմ ելնում։ Հետո մտնում գործի տեղը, շեֆի քարտուղարուի հետ եմ ելնում։ Հետո իր զամի քարտուղարուի հետ։ Հետո մի հատ լավ հաշվապահ ունենք, դրա հետ եմ ելնում։ Դրա հետ երկու անգամ եմ ելնում։ Հետո տուն գալուց մի հատ մտնում եմ հարևանուս մոտ։ Հետո նոր գալիս եմ տուն ու կնգաս հետ։ Ես ռապակում եմ, ու տենց ամեն օր բժիշկ ջան։ Բայց ձեր երկրորդ հիվանդությունը որն է։ Երկրորդը բժիշկ ջան, ահավոր շատ սուտ եմ խոսում, շատ շատ, վագրիչ ջան։